Հավատում եք խաղաղությանը եւ արդյոք Նիկոլ Փաշինյանն է այն մարդը, ով բերելու է խաղաղություն։ Իմ կարծիքով խաղաղություն չի լինի։ Չի լինի։ Դա սլամանաբումակ է։ Մի գիտելիք արդեն իրանց ինչեղ սած գործն է, կենեն խաղաղություն չենեն է, արդեն սա լծված են Երևան մանավանդ։ Ճորտերից տրգամիտների հետ խաղաղություն չենք կնքում։ Իսկ որ ինքը ճորտ է, ստրկամիտ է եւ թուրքի գործակալ է, նրա հետ ինչ խաղաղություն։ Այդ միակ խաղաղության միֆը, միֆին մենակ ինքն է հավատում, երևի ինքն էլ չի հավատում, որովհետեւ սա ծրագրված մի ուրեմն դավադիր ազգադավ գործունեություն է, որի վերջը կանի ժողովուրդը չարի վերջի նման։ Իր կոտրած տաշտակի առաջ կմնա ինքը։ Ինչ խաղաղություն, չկա նման բան։ Չէ, չեմ հավատում։ Դիք փաստաթուղթ չէ, դիք պարզապես ժողովրդի աչքին թոց փչել է։ Չէ, Ալիևի կողմից չենք հավատում։ Դա Աստված եղնի այդ խաղաղությունը։ Չեմ հավատալ։ Չէ։ Չեմ հավատալ, որովհետև սուտ եղել Վաշինգտոնում։ Չէ, երբ որ Վաշինգտոնը բան է, Թուրքիայի հետ մոտիկ է, մեզ հետ էլ չէ պիտի մոտիկ եղնի։ Ես համաձայն չեմ, դե խաղաղությունը չկա, դնա։